որ կարողանանք թռիչքային անվտանգությունը ամենաբարձր մակարդակի ապահովենք, շատ կարևոր է կրթությունը։ Հաշվի առնելով, որ մենք այն պետությունը չենք, որ կարանք աջ ու ձախ փող ծախսենք, շատ կարևոր է եղել, որ մենք կարողանանք անվճար տեղեր գտնենք տարբեր ավիացիոն դպրոցներում, համալսարաններում եւ այլն։ Ու այն արդյունքը, որ ես շատ եմ ճանապարհորդել, վերել է նրան, որ օրինակ Սինգապուրի ավիացիոն ակադեմիան անվճար կրթություն է մեզ տրամադրում, քաղավիացիան Չինաստանի անվճար կրթություն է մեզ տրամադրում, ԵՆԱԿ-ը, որ շատ ուժեղ դպրոց է Ֆրանսիայում, Թուլուզում, անվճար կրթություն է մեզ տրամադրել։ Միաժամանակ ես կարողացել եմ ներգրավեմ շատ ուժեղ մասնագետներ Հայաստան, ես վերջերս եկել էր Landvix-ը, ինք ամենաուժեղ աուդիտորներից է աշխարհում, աշխատում է միջազգային քաղավիացիայում, ինքը ասել է, որ անվճար իր բոլոր ծառայությունները կտրամադրի մեզ։ Ինքը երբ մի քանի օրով գնում է եւ իր խորհուրդները տալիս է, 10-20-30 հազար դոլար է նստում դա կառավարության վրա, ինքը որևէ սահմանափակում չի տվել մեզ ամբողջ տարին, քանի տարի եթե պետք է, ինքը մեր կողքը կանգնած մեզ կաջակցի։ Միաժամանակ քաղավիացիան Սինգապուրի ասել է, որ կուղարկի դելիգացիա մեր մոտ, որ կոնկրետ օդանավականի անվտանգությունով կզբաղվի, այսինքն հասկանանք ինչ խնդիրներ ունենք, ոնց կարենք այդ խնդիրները լուծենք, էլի անվճար։ Այս վերջերս Ջո Սուլտանան եկել, որ ամենաուժեղ մասնագետներից է նավիգացիայի մասով, ինքը Եվրոկոնտրոլում ամենաբարձր պաշտոն ունի, այսինքն ինքն է կառավարել ամբողջ օդային տարածքը Եվրոպայի։ Ինքը եկել է անվճար դասընթացներ անցկացրել մեր նավիգացիայում, ես չգիտեմ իր արժեքը ինչքան է, չեմ էլ պատկերացնում, եւ միաժամանակ իրան ծանոթացրեցինք մասնավոր հատվածի հետ, ՏՏ ոլորտի հետ, որովհետեւ ինքը այն մարդն է, որ գիտի այս մոտակա 30 տարին նավիգացիան ինչ է սպասվում։ Ու եթե մեր մասնավոր հատվածը դա հասկանա, ինքը կարող է ապագա լուծումներ առաջարկի նավիգացիայի առումով։ Իսկ այդ կառույցները շատ հաճախ շատ փակ կառույցներ են, այսինքն եթե մենք չկարողանանք այդ դուռը բացենք, ձև չկա, որ մեր մասնավոր հատվածը կարողանար այդ լուծումների առաջարկի ցանկի մեջ մտնել։ Եվ շատ կարևոր հարց ունենք, այսինքն բանի պահով, նոր ավիաուղիներ վերելու պահով։ Դա շատ կարևոր են էլի մասնագետները եղել։ Ես վերել եմ Սայմոն Նեյթանը, որ Senior Route Development Manager, այսինքն Կոպենհագեն օդանավակայանում ինքն է հիմնական ուղղությունները զարգացնում, օրենքի փոփոխություններ առաջարկում, եթե դրա կարիքը կա։ Եվ սենց ասեմ, Կոպենհագեն օդանավակայան թիմը աշխարհի ամենաուժեղ թիմերից է, որ նոր ուղղություններ կարողանում են զարգացնել։ Ես դա ինքս տեսա 15 թվին, որ Հարավային Աֆրիկայում գնացել էի ավիացիայի կոնֆերանսիայի, իրենց, այսինքն իրենք հաղթեցին որպես համար մեկ թիմը աշխարհում։ Եվ միաժամանակ, որ ես ընդունվեցի ստեղ, ես խոստվեցի, որ ես ինձ իմանալու, որ Հայաստան ճանաչվի ամբողջ աշխարհում ավիացիայի ոլորտում հիմնականում։ Եվ շատ թվարտեմ, որ հիմա քաղավիացիա պետք չկա, որ չի իմանում Հայաստանի մասին։ Ես համարյա բոլորի հետ շփվել եմ, ու դա շատ մարդիկ են։ Ես շփվել եմ միջազգային քաղավիացիայի հետ, շատ հարգում են մեզ, Եվրոպայի քաղավիացիայի հետ, Եվրոկոնտրոլի հետ են շատ լավ հարաբերությունները, այսինքն ամեն ինչ արել եմ, որ չկասկածեն, որ Հայաստանը ինչ մեծ հնարություններ ունի, ու դա կոնկրետ արդյունքների բերել է։